Երևան համայնքում տեղական վճարներ 2024 թվականի դրույքաչափերը սահմանելու մասին նախագիծը եւ հասել են քվեարկության փուլին։ Ուզում եմ նաեւ հիշեցնել, որ ինչպես բարձրաձայնեցինք, հավելյալ արտոնությունների հնարավորությունը հաջորդ նիստին կքննարկենք, բոլոր այն առաջարկները, որոնք որ հնչեցին վերաբերող կայանատեղիներին, կարմիր գծերին, կիրակի օրը անվճար դարձնելուն, այդ բոլոր հարցերը կքննարկենք եւ եւս մի ամենայն հավանականությամբ ավական ու նախագիծ կունենանք փետրվար ամսին, հետեւապես քվեարկություն։ Շնորհակալություն, նախագիծն ընդունվել է։